Արդեն երկրորդ անգամ Հայաստանում հոկտեմբերի 17-ը նշվում է որպես ոչ նյութական մշակութային ժառանգության հանրահռչակման միջազգային օր։ Կարևորելով ոչ նյութական մշակութային ժառանգության դերն ու նշանակությունը, Սևան համայնքում իրականացվում են մի շարք միջոցառումներ եւ նախաձեռնություններ։ Սևան համայնքի Սերիկ Պետրոսյանի անվան թիվ 2 Զարթոնք մսուր մանկապարտեզում անցկացվեց Սևանի խոսող ձկնիկը թեմայով պարապմունք։ Գիրքը, որ այսօր ընթերցելու եմ, գրել եմ ինքս։ Այն կոչվում է Սևանի խոսող ձկնիկը, նախադպրոցական եւ կրտսեր դպրոցականների համար նախատեսված նկարազարդ պատմությունները, որտեղ ամբողջությամբ պատմվում է Սևանի ավազանի ոչ նյութական մշակութային ժառանգության մասին։ Գրքի գլխավոր հերոսը խոսող ձկնիկն է, որը պատմում է տարբեր զվարճալի ու հետաքրքիր պատմություններ։ Օրը շարունակվեց Սևանի Վահե Ստեփանյանի անվան գրադարանների կենտրոնացված համակարգ ՀՕԱԿ-ի կենտրոնական գրադարանում դպրոցահասակ երեխաների համար կազմակերպվել էր «Պահպանենք ոչ նյութական մշակութային ժառանգության արժեքները» թեմայով զրույց-քննարկում։ Ցուցադրվել է նաև ֆիլմաշար «Սևանացանց» ծրագրի շրջանակներում։ Սևանի Հովհաննես Այվազովսկու անվան արվեստի դպրոց ՀՕԱԿ-ում կազմակերպվել էր տառատեսակների ցուցահանդես։ Ցուցահանդեսի նպատակն էր գնահատել եւ արժեվորել մեր տառարվեստի գեղագիտական եւ պատմամշակութային հարստությունը եւ սերունդներին փոխանցել այն արժեքները, որոնց վրա հիմնված է մեր ազգային ոգին։ Միջոցառումների կազմակերպիչները հիմնականում շեշտը դրել էին ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման, արժևորման եւ վերհանման վրա։ Սևանի Վալերի Սարգսյանի անվան երաժշտական դպրոցում տեղի ունեցավ համերգային ծրագիր։ Հնչեցին հայ մեծերի ստեղծագործությունները։ Ներկային Սևանի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղար Արմենուհի Ղուկասյանը, համայնքապետարանի աշխատակիցներ, Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Զարուհի Ազնավուրյանը, հիմնադրամի աշխատակիցներ, Սևան համայնքի ՀՕԱԿ-ների եւ ՊՕԱԿ-ների տնօրեններ, ծնողներ։ Ոչ նյութական մշակութային ժառանգության հանրահռչակման միջազգային օրն ամփոփեցին Բոհեմ արվեստանոց թեյարանում, որտեղ Սևանացանց ծրագրի շրջանակներում կազմակերպվել էր հանդիպում ոլորտի մասնագետների եւ փորձագետների հետ, որտեղ ներկային նաեւ Սևանի համայնքապետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի, սպորտի եւ երիտասարդության հարցերի բաժնի աշխատակիցները։ Այս տարի Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման ծրագրի շրջանակում Սևան երիտասարդական ակումբ հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ իրականացված Սևանացանց երիտասարդական ճամբարը եւ ճամբարի ընթացքում ստեղծված ֆիլմը, որը պատմում է ճամբարակից հավաքագրված Չիլինկի փետ ավանդական խաղի մասին, ներկայացնում է Հայաստանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի պաշտոնական կայքում ոչ նյութական մշակութային ժառանգության հանրահռչակման միջազգային օրվա կապակցությամբ։ Ֆիլմը պատմում է Չիլիկի փետ կամ չիլիկ դաստան, ոնց մարդկանց մեջ ընդունված է ասել, խաղի մասին եւ ճամբարակից Ռոբերտ Լազարյանը պատմում է իր մանկության խաղի մասին եւ սովորեցնում երեխաներին ոնց խաղալ մեր օրերում։ 2006 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2003 թվականին ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության մասին կոնվենցիան եւ դրա կիրարկման շրջանակում ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության, պաշտպանության եւ հանրահռչակման ուղղությամբ բազմաբնույթ տեղական եւ միջազգային ծրագրեր են իրականացվում։ 2009 թվականի հոկտեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունել է ոչ նյութական մշակութային ժառանգության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Սուրեն Վարսեղյան, Գեղամահոր։